Ուրեմն հարց համար 1։ Ինչ անում է Նիկոլ Փաշինյանը, դա ուղիղ սահմանադրական կարգի տապալում է։ Նիկոլ Փաշինյանի գործողությունների մեջ կա սահմանադրական կարգի տապալման հանցակազմ։ Հիմա օրինակը բերում եմ։ Նիկոլ Փաշինյանը մի գրառում է անում Facebook սոցիալական ցանցում, ասում է՝ ստեղծում ենք 10 հոգանոց խմբեր եւ գնում ենք քրիստոնեաբար եւ սիրով վեհափառին հանենք վեհարանից։ Հիմա ձեր եթերում, եթե ես ասեմ, որ ստեղծում ենք խմբեր եւ գնում ենք սիրով եւ քրիստոնեաբար Նիկոլ Փաշինյանին հանենք կառավարության շենքից, մինչեւ ստեղից դուրս գամ, արդեն ինձ ստեղ ձերբակալելու են, դիմավորելու են։ Ըտենց է։ Նոր ձեր մոտ գալուց առաջ, նոր ձեր մոտ գալուց առաջ, հենց նոր ձեր մոտ գալուց առաջ մի խայտառակ մասկի շոու իրականացրին։ Ձեր անձնակազմին էլի բռնեցին։ Էլի մեր անձնակազմին բռնեցին։ Ձեր եթերում, հանրայինի եթերում ուզում եմ ասեմ, մենք զենք ապօրինի չունենք։ Շիրակի թեմի առաջնորդը, պարոն Վանեցյան, ռազմական հեղաշրջման կոչ էր անում։ Ոչ թե խմբեր ստեղծում, այլ ուղիղ ռազմական հեղաշրջման կոչ էր անում։ Այնպես որ եկեք չասենք, որ բոլորին բռնում են։ Ես չեմ լսել այդ կոչը, անկեղծ ասած։ Եթե դուրս գանք, ես ձեզ ցույց կտամ։ Ինքը հպարտանում է դրանով, չի էլ թաքցնում, ասում ես։ Ես անկեղծ ասած չեմ լսել։